Գլխավոր դատախազությունը բողոքարկելու է դատարանի որոշումը, որով քննչական կոմիտեն եկեղեցու բողոքի հիման վրա կպարտավորվի դատական որոշման հիմքով հետաքննել arczepiskopos Նաթան Հովհաննիսյանի և նախկին հոգևորականի միջև հեռախոսազրույցի գաղտնալսման հանգամանքները։ Խոսքը անցած տարի հոկտեմբերի 17-ին իշխանական լրատվամիջոցների արտահոսքով արված վաղեմություն ունեցող մի ձայնագրության մասին է, որում Նաթան Սրբազանի ու Վեհափար Հայրապետի նախկին գավազանակրի խոսակցությունն է Վեհափար Հայրապետի մասին։ Մասնավորաբար գավազանակիրը նեղ սրտած դժգոհում է այդ ձայնագրությունում Վեհափար Հայրապետին մեղադրելով, թե իբր ստիպում է իրեն կառավարության դեմ ինչ-որ միտինգի մասնակցի ընտանիքի անդամների հետ։ Երկրորդ, կաթոլիկոսը ինձ ասում է ընտանիքի անդամներին ինչի չես վերցնում գնաս միտինգ անես Նիկոլի դեմ, հարցը Նիկոլը չի, բայց ինքը որևէ մեկը իրավունք չունի իմ ընտանիքի անդամներին որևէ ակնարկ անի, իրավունք չունի, ես թույլ չեմ տա, որևէ մեկը ընտանիք բառ ասեց, ես շատ կոպիտ եմ այլևս արձագանքելու, և ոնց որ արձագանքել եմ, և որպեսզի ես ճիշտ հասկանամ, կաթոլիկոսը ինձ ասեց, Նիկոլը մեղքի խորհրդանիշն է, ով որ մեղքի դեմ, այն եկեղեցականը, որ մեղքի դեմ չի պայքարում, նա եկեղեցականի կոչում չունի։ Այո, ես եկեղեցականի կոչում չունեմ, որովհետև իմ կոչումը Նիկոլի կամ ֆլանի ֆստանի դեմ պայքարելը չի։ Դեռ արտահոսքի ժամանակ գլխավոր դատախազությունից այսօր AM-ին հայտնել էին, որ ձայնագրությունը քննության առարկա կդառնա, բայց այդպես էլ քրգործ չհարուցվեց պարզելու և բացահայտելու, թե ով էր իրականացրել գաղտնալսումը, ում հրամանով և որքանով էր այդ ձայնագրությունը չախճատված։ Իսկ երեկ փաստաբան Արա Զոհրաբյանը հայտարարեց, որ դատարանում շահել է գործը, ըստ որի պետք է պարտադիր քրգործ հարուցվի arczepiskopos Նաթան Հովհաննիսյանի հեռախոսազրույցների գաղտնալսման վերաբերյալ։ Փաստորեն գլխավոր դատախազությունը դեմ է, որ այդ ապօրինի գաղտնալսման հանգամանքները բացահայտվեն։ Որոշումը կբողոքարկվի ամեն դեպքում, այդ իսկ պատճառով քրվարույթ չի հարուցվի մինչև վերջնական որոշման կայացումը, հայտնել են քննչական կոմիտեից։